Լյուդմիլա Շելունց, Հայաստանի գրողների միության, Կալիֆոռնիայի հայ գրողների, Հայաստանի մշակույթի գործիչների միության անդամ, բանաստեղծուհի։ Ծնվել է Վանաձորում։ Գերազանց ավարտել է Երևանի բժշկական ուսումնարանի մանկաբարձության բաժինը եւ 1999 թվականից առ այսօր ապրում է Դանիայում։ Ստեղծագործում է 2016 թվականից եւ մինչ այսօր տպագրել է երկու տասնյակին մոտ գրքեր թե մեծերի, թե փոքրերի համար։ Սիրո անուրջներ, Սրտիս խորանում, Կարոտիս հեւքը, Անուշաբույր ծիածան, Հավատում եմ, Սրտիս չափով, Լուսնի թագուհին, Խաղողի այգին եւ այլն։ Նրա գրքերը թարգմանվել են նաեւ ռուսերեն լեզվով։ Պարգեւատրվել է Հովհաննես Թումանյան 150, Մովսես Խորենացի եւ Համո Սահյան մեդալներով, բազմաթիվ պատվոգրերով։ Լյուդմիլա Շելունցը գրականության եւ արվեստի Ոսկե նուռ համահայկական մրցանակաբաշխության մասնակիցներից է։ 2022 թվականին արժանացել է տարվա լավագույն մանկագիր հեքիաթագիր կոչմանը։ Հայաստանի մշակույթի գործիչների միության կողմից 2023 թվականին Հայ գիր ամենամյա մրցույթում արժանացել է մրցանակի։ Բազմիցս հրատարակվել է նաև համահեղինակային գրքերում։ 2022 թվականին արժանացել է Հայուհի պատվոգրին։ Ավետիս Արտ արվեստի միջազգային միության անդամ է։ Լյուդմիլա Շելունց։